Շնորհակալ, որ այստեղ եք, այս ակցիային մասնակցում եք։ Ակնկալիքս հայտարարված է, որ ստեղ նիստ պիտի գումարվի կառավարության շենքում։ Այդ նիստում մեր արցախցիներս ակնկալում ենք, որ պիտի մեր հարցը նույնպես դրվի ու այդ հարցը քննարկվի եւ ցանկալի է, որ ի օգուտ մեզ որևէ որոշում արվի, անվի։ Նայեք, պահանջների թվում նաև նշում են ոչ միայն սոցիալական, այսպես ասած, առաջնային հարցերը, այլև Արցախ հավաքական վերադարձի հարցի առաջմղումը։ Որքանով է իրատեսական այսօր, օրինակ, այդ մասին խոսել եւ որ պարագայում եք դա հնարավոր համարում։ Իհարկե, Արցախ վերադարձի հարցը միշտ պետք է լինի որպես առաջնային հարց, դա չպիտի անտեսվի, դա չպիտի մղվի մոռացության։ Այդ հարցը պիտի պահվի այնքան, մինչև գան նոր իշխանություններ, որոնք ի վիճակի կլինեն այդ հարցը դնել միջազգային ատյաններում, պարտադրել մեր հարևան երկրին, որ այդ հարցը պետք է լուծվի։ Յօգուտ մեզ, մեր խոսքը վերադարձի ու անվտանգության երաշխիքները նաև հաշվի առնելու։ Եվ պարոն Սարգսյան, դուք որտեղից եք տեղահանվել, արդյոք այստեղ աշխատում եք, թե ոչ, արդյոք անձնագիր փոխել եք, թե ոչ, կապակցված խնդիրներ են, դրա համար միասին հարցրի։ Ես ինքս Ստեփանակերտի բնակիչ եմ, բռնի տեղահանվել եմ սեպտեմբերյան իրադարձություններից հետո։ Որտեղից։ Ստեփանակերտից, Ստեփանակերտից, ներողություն, հարցը նորից թարմացնեք հարցը։ Եվ փոխել եք անձնագիր, եկել եք այստեղ։ Ես ինքս շատ ավանդապահ մարդ եմ, իմ անձնագիրս թողել եմ նույնը, ես Արցախի հաշվառմամբ, չնայած դեռ ժամանակավոր հաշվառմամբ, բայց գտնում եմ, որ իմ անձնագրով ես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Աշխատանք գտել եք արդեն այդ անձնագրով, նախկին, այսպես ասած։ Ես ինքս ինքնազբաղ մարդ եմ, մասնագետ, նկարիչ եմ, ինքս աշխատատեղ չունեմ։ Ունեմ, երբեմն ունենում պատվեր, ունեմ, չեմ ունենում, տենց առիթ գործ եմ անում, բայց եթե մնամ իմ աշխատավարձի հույսին, առանց 50-ների ես չեմ պատկերացնում, ոնց պիտի գոյատևեմ։ Որովհետև վարձակալության հիմունքներով եք ապրում, հա։ Որովհետև ապրում եմ վարձով, ընտանիքով, 4 հոգով մի սենյակի մեջ։ Հնարավորինս սուղ պայմաններով, սուղ միջոցներով, նվազ պայմաններով։ Երևանում եք վարձակալում։ Վարձակալում ենք, հա, Երևանում, ապրում ենք Երևանում, Կոմիտաս պողոտայ։ Նայեք, Նարեկ Մկրտչյանը, նախարարը, պնդում էր, որ այս կարճաժամկետ ծրագրերը, այսպես ասած, դադարեցնում են, որպեսզի արցախցիներին մղեն դեպի երկարաժամկետ ծրագրեր, այն է բնակարանային ապահովության ծրագրերը։ Իր այսպիսի լուծումը ձեզ համար ճիշտ է, օբյեկտիվ է, այսինքն մի հարցը չլուծած մյուսին մղել հնարավոր է։ Ես ինքս իբր թե ընդգրկված եմ իմ պատկերացմամբ առաջին խմբի մեջ, բնակարանային ծրագրի ապահովման ծրագրի մեջ, քանի որ ինքս Արցախյան պատերազմի երկրորդ կարգի հաշմանդամ եմ, բայց այդ ծրագրերը անիրական ծրագրեր են իրանք առաջարկում, ինչ առումով մոտենում են բանկին, բանկը ասում է՝ մենք տեղյակ չենք, մենք այդ ծրագիրը մեզ չի վերաբերում, մենք այդ դրանով չենք զբաղվում։ Անձնագիր փոխել են տալիս, այդ անձնագիր փոխել տևում է մի կես տարի։ Այնուհետև առաջանում են շատ խոչընդոտներ, գտնել տուն, չգիտեմ, ինքս որ ի վիճակի չեմ աշխատավարձի տեղեկանք ներկայացնել, որ ի վիճակի եմ վարկ վերցնեմ, դրա համար դա ինձ համար անիրական է։ Ես աշխատավարձ չեմ կարող ներկայացնեմ այդքան 500 հազարի, ասենք թե անիրական ծրագրերը։ Այդ հարցը կգտնենք, բնակարան որտեղ կգտնենք, չէ, անիրական է, ինքս այդ հարցով շատ ընդհատակյա խոչընդոտներ կա։ մեր հարցերի ծրագիրը պարզաբանված չի, լրիվ թակարդներ է։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։